սիրելի եղբայրս եւ քույրս, ով հայորդի, ով հայի դուստր, ով իշխանավոր, ով զինվոր, զինվորական բժիշկ, կարևոր չէ ով եք, մեր ղեկավարներից սկսած մինչեւ ամենափոքր շարքային զինվորը, որ կռվում է պատերազմի դաշտում, ձեզ մի խնդրանք, մենք քրիստոնյա ժողովուրդ ենք, քրիստոնյա լինելով մենք հասկանում ենք, որ աստվածաշնչում կա մի բան, որ փառքը միայն պատկանում է Աստծուն, միայն ու միայն Աստծուն։ Ես ձեզ աղաչում եմ, խնդրում եմ, մեծ ամենամեծ մեծ քաղաքական գործչից սկսած մինչև ամենա փոքր ռազմիկը, որ ծառայում է ճակատում, խնդրում ենք ձեզ, մենք հաղթում ենք հոգևորով, մենք դեմ ենք որպես քրիստոնյա հայեր պանթյուրքիզմին, պանիսլամիզմին, իսկ դա սատանայի ցանկությունն է, որ մեջտեղից վերացնի քրիստոնյա Հայաստանը, որ իր նպատակին հասնի։ Խնդրում եմ ձեզ, թե պատերազմի ընթացքում, թե պատերազմի վերջում, փառքը տվեք միայն Աստծուն, երբեք զինվորներին միասեք աստվածներ, Աստծու դեմ բաներ մի արեք, փառքը պատկանում է միայն ու միայն մեկ Աստված կա իրեն, ուրիշ Աստված գոյություն չունի, Աստված է ամեն զինվորին ուժ, կորով, համբերություն և իմաստություն տվողը։ Մոռացեք փառաբանելու հայոց բանակին, հայոց բանակին ուշ տվողը Աստվածն է, մեր Աստվածը, ինքն է հայազգին պահել ցայսօր, մինչև վերջել կպահի, որտև հայազգը Աստծո ծրագրի մի մասն է, սատանան իր ուժերով, իր սև ուժերով, այն ազգերով, որ դուրս են եկել հայի դեմ, ոչինչ չեն կարող անել։ Դրա համար խնդրում եմ, ճիշտ հասկացեք ինձ, մենք ուրախ ենք մեր բանակով, մեր բանակը զորավոր է, բայց մեր բանակը զորավոր է իրեն զորացնող Հիսուս Քրիստոսով, եւ մարդիկ կան, որ ասում են, որ քրիստոնեությունը եւ այլն եւ այլն, նրանք ասում են հեթանոս են, մի ասեք հեթանոս, մեզ ոչ Արամազդը կփրկի, ոչ Անահիտ գեղեցկուհին կփրկի, եւ այլ եւ այլ, մեզ փրկողը եղել է, կա ու կմնա Հիսուսը իր խաչով, որովհետև Մեսրոպ Մաշտոցը իր տարերի պատերազմով հաղթեց 405 թվականին, մենք էլ այսօր մեր աղոթքներով, մեր զորությունով, մեր անվախությունով հաղթանակ կկերտենք ու պատմության մեջ կմնանք որպես քրիստոնյա ազնվական ժողովուրդ։ Եվ խնդրում եմ, մի դավաճանեք իրար և մի աբան եղեք Տեր Հիսուս Քրիստոսի զորավոր անունով, և տարածեք այս տեսահոլովակը, թող բոլորը տեսնեն ու փառքը տան Հիսուս Քրիստոսին հաղթանակի ընթացքում, և հաղթանակի վերջում էլ հաղթական մեր Տեր Հիսուս Քրիստոսի անվան շուրջ խնջույք կունենանք Հիսուս Քրիստոսի անունով, փառաբանական խնջույք, փառքը տալով միայն ու միայն Հորը, Որդուն և Սուրբ Հոգուն, որին լինի փառք, գոյություն հիմա և միշտ, հավիտյանս հավիտենից, ամեն։